Երևանցիներ, ավարտելու արգելի գործընկերներ, երեսս պետք է արձանագրենք չզեկուցվողի անվանտակ տարբեր խնդրարուց նախագծերի անցկացման հարատավոր պրակտիկան, որը, այսպես ասենք, վարակի նման կառավարությունից եկել է Երևանի քաղաքապետարան։ Առաջարկվող նախագծի վերաբերյալ մենք որևիցե վերապահում չունենք, միանշանակ մենք կողմ ենք այդ ամենից, բայց ինչումն է հարցը, քանի որ նախորդ չզեկուցվող հարցերով տարբեր որոշման նախագծեր դարձան իրականություն, դրա վերաբերյալ պետք է արտահայտել մեր խմբակցության տեսակետը, արձանագրում ենք ընդդեմը, որ այն նախագիծը, որը կարող է բերել դիվիդենդներ, դա զեկուցվում է, իսկ չզեկուցվողով նախնական համաձայնություն, նախնական համաձայնություն, շահաբաժին, նվիրատվություն, հանրային տրանսպորտ, սենց բոլորը մի քվեարկությունով անցնում է և Երևանցին տեղակ չի լինում, թե ում ինչ արտոնություն տրվեց, ում ինչ ընդհանրություն տրվեց, դեռևս ընդդիմադիր եղած ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ հարավարևմտյան թաղամասը պետք է ազատել Ալեքսանդրյան Սամվելի այդ տիրապետությունից, Օսվենցիմ է դարձել եւ այլ եւ այլ, բայց կառավարության նիստով Ալեքսանդրյանի կնոջը տալիս են ներգրման արտոնություն, այստեղ չզեկուցվողով տալիս է ինչ-որ հերթական շինթույլտվություն, նախանցած նիստին նույնպես շինթույլտվություն, փաստորեն այդ նախկինների սրտի օլիգարխ Սամվել Ալեքսանդրյանը դարձել է այսօրվա իշխանության սրտի օլիգարխը, ու այդ նախկինների թեման, որ դեն շատ արծացվում, կամ չգիտեմ, 200, ավելի քան 200 ապօրինի գույքով անցնող Գագիկ Խաչատրյանը ևս մեկ բարձրակարգ հյուրանոց է բացում Երևանում, ու առհասարակ թափանցիկության վերաբերյալ, այդ թափանցիկության հիմնախնդիրը նաև շատ վառ արտահայտվում է հանրային տրանսպորտի վերաբերյալ, նախ պետք է արձանագրենք, որ Մայր Հայաստանի վերած նախագիծը այդպես էլ չի մտնում օրակարգ կամայական վերաբերմունքի պատճառով, իսկ օրվա իշխանության անցկացրած նախագիծը անընդհատ գտնվում է պերմանենտ հետաձգումների փուլում, ակնհայտ է դառնում հետևյալը, որ մասնավորապես ավտոբուսի, Երևան ավտոբուսի վարորդների գործադուլի ժամանակ մենք եղանք տեղում, զրուցեցինք թե վարորդների հետ, թե գլխավոր ճարտարագետի, թե նորանշանակ տնօրենի, թե տրանսպորտի վարչության պետի հետ, և այս տրանսպորտի նախագիծը հերթական անգամ հետաձգելը գործածության մեջ ահազանգ է ևս մեկ անգամ երևանցիների համար, և քաղաքական իշխանությունները պետք է շատ ավելի կոնկրետ իրենց ուշադրությունը սևեռեն դրա վրա, որովհետև շատ սև խորոչներ կան այդտեղ, շատ, և լայվի ժամանակ, և օֆ ռեկորդ խոսակցության ժամանակ շատ փաստեր են բարձրաձայնվել, և մենք երեսս համոզվեցինք, որ գործող սակագները հնարավոր պահպանել, և անգամ ավելին Մայր Հայաստանի նախագծով շատ դեպքերում կարելի է ունենալ շատ ավելի մատչելի սակագին, որովհետև այն սև, նորից եմ կրկնում, խորոչները, այն ստվերները, որ կան Երևան ավտոբուսում, անհերքելի են։ Այդ սև խորոչները երևացին նաև GPS համակարգերի գնման այդ տենդերի վերաբերյալ, մամուլում է եղավ հրապարակումներ, որ մենք ու կես անգամ ավելի թանկ գնով այդ GPS-ները ձեռք բերվել։ Եվ պարզաբանում պահանջող հարցադրմանը, ասում են ընտեղ կա ԱԱՀ, կա ներմուծման հարկ, ընտեղ կա, չգիտեմ, տարադրամի կուրս, այնինչ իրականում այդ ամենը այդպես չի, ներմուծման հարկ չկա այդ սակավորումների վրա, GPS համակարգերը նույնպես ձեռք են բերվել անհամեմատ թանկ գնով և գործ ունենք դասական վատնման հետ։ Անհասարակ, ուզում ենք, ինչ ավտոբուս ուզում ենք բերեք, եթե այդ ավտոբուսների ամորտիզատորները ամպից լինեն, հա, բամբակից լինեն, ասֆալտապատման այն խայտառակ տենդենցը, որ կա քաղաքում, ոչ մի տրանսպորտ չի դիմանալու դրան։ Մենք նախագծին կողմ ենք քվեարկելու, բայց չզեկուցվող նախագծերի այդ արտադրող պրակտիկան
ավական ինստիտուտը տանում է դեպի հերիտակազրկման և անգործունակ դարձնելու։